իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր ուզում եմ ձեզ համար պատրաստել կլոր գաթա, մենք միասին շատ ենք պատրաստել, երկու անգամ կլոր գաթա ենք պատրաստել տարբեր միջուկներով իհարկե, այսօր լինելու է մեկ ուրիշ միջուկով, որը որ շատ համեղ է և նորություն է, միգուցե արդեն դուք տեղյակ եք, պատրաստում եք այդ միջուկով, բայց ամենայն դեպս կուզեի, որ դուք անպայման տեսնեիք ու պատրաստեիք, որքան համեղ է լինում այդ միջուկով կլոր գաթան։ Ուրեմն միասին, քանի որ շատ ենք այդ խմորը պատրաստել, այդ պատճառով ես խմորը կպատրաստեմ, արդեն պատրաստ լինելուց հետո նոր կմիանամ ձեզ, որպեսզի շարունակենք։ Ժամանակ չկորցնելու համար, քանի որ դուք բոլորդ էլ գիտեք կլոր գաթա պատրաստելու եղանակը, ես բաղադրատոմսը անպայման, խմորի բաղադրատոմսը անպայման նորից կթողնեմ բաղադրատոմսերի բաժնում։ Այսպես, ուրեմն ես անցնեմ գործի, կմիանամ ձեզ, երբ որ արդեն խմորը պատրաստ լինի։ Ուրեմն կարագը լավ խառնելուց հետո արդեն սեղանի վրա ենք հունցում և դառնում է այսպիսի, տեսեք, փափլիկ խմոր է, շատ ենթարկվող ու շատ լավ։ Խմոր պիտի դնենք տակտեղ, մինչև լավ բարձրանա, բարձրանալու է 1.5-ից 2 անգամ և այդ ընթացքում մենք պատրաստենք արդեն միջուկը, ուրեմն աղացի արդեն ընկույզը, ավելացնում ենք վանիլինը, ինձ մոտ շաքարային վանիլին է, շաքարավազը, 150 գրամ, մի փոքր այսպես խառնում ենք, ընկույզը սիրելիներս անպայման պիտի լինի բոված, այդ բովածի համը շատ համեղ է զգացվում գաթայի մեջ, այսպես, ավելացնում ենք 2 ձվի սպիտակուցը, նորից մի փոքր խառնում ենք, մինչև լավ տարածվի, ուրեմն բոլորը միասին սպիտակուցը, շաքարավազը, ընկույզը և վանիլինը խառնելուց հետո ավելացնում ենք 3 ճաշի գթալ ծիրանի ջեմ, ինձ մոտ հայկական ծիրանի ջեմ է։ Մի յուրահատուկ համ է տալիս միջուկին, սիրելիներս, անպայման խնդրում եմ փորձեք։ Եվ լավ խառնելու ենք։ Շատ լավ է դարձածել մեր խմորը, տեսեք, հիմա մի փոքր ալյուր ենք անում և դատարկում ենք, տեսեք որքան լավ խմոր ենք ստացել։ Խմորը բաժանում ենք 2 մասի։ Հիմա թողնենք մի փոքր հանգստանա մեր խմորը ու շարունակենք։ Բավականին հանգստացել են արդեն մեր խմորները, սկսենք գաթայի պատրաստելը։ Մի փոքր բացում ենք այսպես, հավասար։
միջուկը աչքաչափով այսպես 2.5 ենք անում եւ ավելացնում ենք խմորի մեջտեղ։ Այսպես։ Հավաքում ենք մեր խմորը։ Հիմա ձեռքով այսպես շատ լավ տարածում ենք, որպեսզի տարածվի խորի միջուկը կամ գրտնախով, ինչպես կուզեք, գրտնախով։ Ձու ենք գսելու, այստեղ երկու ձվի դեղնություն արդեն գիտեք եւ 2 ճաշի գտալ կաթ։ Եվ արդեն նախշեր ենք անում։ Ծածկելու ենք, որպեսզի հավասար բարձրանա մեր խմորը, հավասար գաթա ունենանք, այսպես։ Այդ տեսեք, այսպիսի տեսք ունի մեր գաթայի կտրվածքը, մոտիկից կնկարեմ, շատ փափուկ, եփված, տեսեք, շատ փափուկ է ու շատ համեղ, յուրահատուկ համ ունի, անպայման դուք էլ փորձեք, որովհետև իրականում շատ համեղ գաթա է։ Սիրելիներիս, ես արդեն սուրճ եմ խմում, փորձում եմ մեր գաթան այսօրվա, համեղ գաթան, իհարկե ասեմ, որ իրականում շատ համեղ ստացվեց, դուք էլ պատրաստեք ու համոզված եմ, որ ձեզ էլ դուր կգա։ Շնորհակալություն սիրելիներիս, բոլորիցդ, մեկ առ մեկ շնորհակալ եմ ձեր մեկնաբանությունների, ձեր հավանության նշանների եւ ձեր գրանցվելու համար, որ ինձ մոտ գրանցվում եք, շատ շնորհակալ եմ։ Այսպիսով ավարտենք այսօրվա մեր տեսանյութը,
հուսով եմ կդիտեք, ցտեսություն, մինչ նոր համեղ հանդիպում իմ խոհանոցում։